կազմակերպված, լուրջ, հավասարակշռված, ունի հումոր նուրբ, զգացողությունը մարդկային է, մարդասեր է, վնասակար սովորություններ չունի։ Տիկին Գայանեն կարդում է որդու Ժորա Մարտիրոսյանի բնութագիրը։ Ժորան ծնվել է Երևանում 5 տարեկանից զբաղվել մշամարտով։ Ծրագրերը շատ էին, սակայն գրեթե ամբողջ ազատ ժամանակն ու երանդը նվիրում էր սիրած մարզաձևին։ Շատ պատվոգրերի, մեդալների, գավաթների արժանացել։ Պատանի տարիքից Ժորան ընտանիքի հետ տեղափոխվել էր Ռուսաստան, սակայն զորակոչվելու տարիքը լրանալուն պես երիտասարդը շտապում է հայրենիք, իր պարտքը կատարելու։ Ինքը մի օր հայտարարեց, որ ինքը չի պատրաստվում մնա Ռուսաստանում, ինքը պիտի գա ծառայի։ Դե ես բնականաբար անհանգստացա, ոնց բան, բայց ինքը նենց հստակ էր որոշել, որ հնարավոր չէ դրան դեմ գնալ։ Եվ 2019 թվականի հուլիսի 11-ին զորակոչվեց բանակ։ Ծառայության 6 ամիսներն անցան ուսումնական զորամասում, որտեղ ձեռք բերեց տանկիստի մասնագիտություն։ Իր մեջ հայրենասիրությունը հենց մանկուց է եղել, սերը դեպի հայրենիքը, բայց ինքը անգամ 16 տարեկանում այնքան կայուն էր, ու եթե ինքը ինչ-որ մի բան որոշեր, մենք չենք կարողանա դրան խոչընդոտենք, անգամ մայրս։ Ինքը որոշեց, որ մենք պետք է հետ գանք հայրենիք ու պիտի ծառայի։ Ու ինքը ասում էր, «Մամ, ես ուզում եմ անպայման Արցախում ծառայեմ»։ Եվ այդպես էլ եղավ։ 6 ամիս անց Ժորան տեղափոխվեց Արցախ։ Ծառայության ընթացքում, ինչպես մյուս բնակավարներում, Ժորան փորձում էր լավագույն ձևով իրեն դրսևորել։ Հիանալի տղա էր, սիրտը մեծ, մաքուր, պարզ, անկեղծ, ընկերասեր էր, միշտ բոլորին հասնող, օգնող։ Ռոմիկն ու Ժորան միասին են ծառայել, սկզբում տարբեր վաշտերում, հետո արդեն նույն անձնակազմում։ Անձնակազմ դառնալու հետ մեկտեղ մենք դարձանք մի ընտանիք, ես մեխանիկս ու օպերատորը։ Ես ոչ մի օր չեմ լսել իրանից, որ ինչ-որ մի բանից դժգոհի կամ ինչ-որ մի բանի կարիք ունենա։ 2020 թվականի սեպտեմբերի 9-ին Ժորան իր ծառայակից ընկերների հետ մեկնեց Ռուսաստանի Դաշնություն Աստրախան, Կովկաս 2020 զորավարժություններին մասնակցելու, որտեղ իր անձնակազմի հետ գրանցեց բարձր արդյունքներ։ Ասում եմ, «Մամ, հաղթել ենք, հաղթանակներով ենք տուն գալու»։ Ասում եմ, «Լիքը անակնկալներով ենք գալու»։ Սակայն երիտասարդն այդպես էլ չհասցրեց մորը պատմել Աստրախանում իր հաջողությունների մասին։ Ընդամենը մի քանի օր անց սկսվեց չարաբաստիկ պատերազմը և տղաները ստիպված վերադարձան հայրենիք մարտական գործողություններին մասնակցելու համար։ Ինքն էլ չէր ուզում ասել, որ գալու են, որ ես չանհանգստանամ, բայց մեր ամբողջ ողուշքը միտքը հետ էր, ու մենք, ես գիտեի, որ իրանք գալու են։ Ոնտեղ մենք անակնկալ ձևով հանդիպեցինք, ինքը չէր սպասում, որ ես կարող եմ իմանալ ոնտեղ լինեմ։ Մեր վերջին հանդիպումը ոնտեղ էր։ Վերջին անգամ իրան ոնտեղ եմ գրկել։ Ժորան ու ծառայակից ընկերները միանգամից շտապեցին Մարտի դաշտ, ասում է Ռոմիկը, պետք էր րոպե առաջ հասնել կռիվ տվող զինակից եղբայրներին։ Առաջինը շուտ հասնել, որովհետև զորամասում ունեինք ընկերներ, որոնք արդեն իսկ առաջնագծում էին։ Շուտ հասնել ընկերներին։ Երիտասարդ տղան պատերազմի օրերին մարտնչել է Ջրականում, որտեղ մարտական գործողությունների ժամանակ գործնական հմտությունների շնորհիվ կարողացել է իր տանկի անձնակազմի հետ միասին հակառակորդին պատճառել կենթանի ուժի և զրահատեխնիկայի զգալի կորուստներ, սակայն այս ամենի մասին ընտանիքի անդամներն անգամ տեղյակ չէին։ Որ զանգում էր, ասում էր, ամեն ինչ լավ է, ամեն ինչ ասում էր, շատ լավ է, հանկարծ չմտածես, հանկարծ դուխը չգցես։ Ու նես տրամադրությամբ էր խոսում, անկեղծ եմ ասում, ես չեմ էլ կասկածել, որ ինքը կարա առաջնագծում լինի։ 22 օր անընդմեջ Ժորան իր մարտական ընկերների հետ թեժմարտերի մեջ է եղել՝ Վարանդա, Կարմիշուկա, հետո նաև Իշխանաձոր։ Բոլոր այս վայրերում քաջ երիտասարդը ցուցաբերել է անկոտրում կամք և մշտապես քաջալերել զինակից ընկերներին։ Տրամադրվածությունը միանշանակ բարձ է եղել մարտական, որովհետև մենք պատկերացնում էինք, որ ամեն դեպքում պատերազմը ամեն ինչ հնարավոր է, բայց եթե թեկուզ վատն է մտածելով, միանշանակ խիզախոր են, պետք է կռվել։ Մի օր առաջ, ամսի 21-ին, էլի զանգեց երեկոյան ժամերի, ես տենց վերցրեցի հեռախոսը, էլի նույն ձևով, ոնց որ միշտ խոսում էր, էլի նույն ձևով խոսեց, ու անջատեցինք, ու չանցավ 5 րոպե, 5 րոպե հետո ինքը նորից զանգեց, որ երբևէ նման բան չէր արել։ Ասեց, «Մամ, ես քեզ մի հատ բան եմ ուզում, խնդրեմ, ինչ էլ որ լինի, հանկարծ դուխը չգցես, հանկարծ չկոտրվես»։ Ու անջատեց։ Եվ սա մայր որդի վերջին հեռախոսազանգն էր։ Հոկտեմբերի 22-ին մարտական առաջադրանք կատարելիս հակառակորդի հրետակոծության ժամանակ շարքային Ժորա Մարտիրոսյանն ընկավ
իսկական հերոսի մահով։ Այս խաչը իր վիզն է եղել այդ ժամանակ, այսինքն կոտրված մասնիկները չի եղել։ Տիկին Գայանեն այժմ մեծ ջերմությամբ է փայփայում որդու իրերը, որոնք վերջին օրերին Ժորայի հետ են եղել։ Պարբերաբար նայում, շոշափում եւ դրանցից որդու կարոտն է առնում։ Ժորան բազմաթիվ նպատակներ ու երազանքներ ուներ, դրանցից մեկն էլ տուրիստական ոլորտում մասնագիտանալն էր եւ մորն օգնելը ընտանեկան բիզնեսում։ Երազանքներ ուներ, որ պիտի բանակից գար, որ պիտի ընդլայնվեինք մենք մեր գործի մեջ։ Ինձ ասում էր մամ, այդքան մի տանջի քեզ, մինչև կամ հասնեմ։ Ես էլ ամեն ինչ անում էի, որ ինքը գար ամեն ինչ պատրաստ լիներ իր համար։ Շարքային Ժորա Մարտիրոսյանը դեռ ծառայության օրոք օրինակելի կարգապահության և հայրենիքին անմնացոր ծառայելու համար արժանացել էր մարտական ծառայության համար, իսկ հետմահու արիության համար մեդալով։ Շնորհակալություն ենք հայտնում ձեր որդի Ժորա Ալիկի Մարտիրոսյանին, բարյա մարտական ոգով դաստիարակելու հայկական բանակի շարքերն ամենամնացոր ծառայելու համար։ Զարհիրը Շտունի, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։